Բազանջյանի ներկայացնելն ունի օբյեկտիվ պատճառներ, որտեղ ես իր հետ անձամբ խոսել եմ եւ ասացի, ես անպայման կաշխատեմ, որ գամ, եթե չլինի շատ կարեւոր գործը, ըստ երևույթին կարեւոր գործերի մեջ է, փոխարենը դատարանական գործիչների միության ներկայացուցիչներ եկել այստեղ մեր Սոնավելյանը, որի հետ հենց Բազանջյանը ասացի, թե իմ մոտ չստացվի, չկարողանամ գալ, ապա Սոնան անպայման կլինի, այնպես որ Սոնան այստեղ է։ Ինչ վերաբերում է, ինչ պատասխան են մեզ տվել, մենք հանձնել ենք նամակը, այո, կառավարություն 3 վարչապետի անունով, առայժմ որևէ պատասխան չի կարող տալ, որովհետև նամակը պետք է ունենա իր բնական գործընթացը, մինչև լինի գրավոր պատասխանը։ Մեզ խոստացվեց, որ պետք է լինի անպայման գրավոր պատասխան, այնպես որ բանավոր այս հարցերը չի լուծվում այսպես։ Ասեմ, որ շատ բարեկիրթ անձնավորություն էր և շատ դրական էր մեր հանդիպումը, և ես հույս ունեմ, որ այդպես էլ կշարունակի, որովհետև գործընթացը, որի մասին խոսվում է, ըստ երևույթի և իմ համոզմունքի բացարձակապես տեղյակ չեն, ոչ կառավարությունում, ոչ դրանից ավելի վեր։ Այսինքն սա միայն պարոն Խզմալյանի գաղափարն է, որ ինքը ուզում է իրագործել ամեն գնով, ընդ որում ասեմ, այս օրերի ընթացքում մի քանի անգամ փոխվել է պարոն Խզմալյանի կարծիքը և մեկնաբանումը այս հարցի վերաբերյալ։ Մեր հանդիպման ժամանակ պարոն Խզմալյանի հետ երբ հանդիպեցինք, պայմանավորվածություն ձեռք բերվեց, որ այո, դուք արեք ձերը, պարոն Խզմալյան, բայց մենք չենք դադարելու, չենք համաձայնվելու այդ հարցի հետ և պետք է կռվենք մինչև վերջ, ինչը երնենք անում ենք, որովհետև դա, այսինքն ես միացություն ասած, ես մը չէր քննարկվում, դա բացարձակապես չի քննարկվում, չէր կարող քննարկվել, տեսականորեն կարող են կարծիքներ ունենալ, ինչ կլինի դրանից հետո, եթե միավորվենք, եթե միավորվենք կլինի ահռելի կոլապս Պարոնյանի թատրոնի համար, եթե մենք չոր մաթեմատիկորեն մոտենանք, ապա կլինի հետևյալը, մի թատրոն կվերանա անմիջական միանգամից, երկրորդ թատրոնը երկար ժամանակ կլինի սարսափելի կատաստրոֆիկ վիճակի մեջ, և այս ամենը նրա համար, որպեսզի սիմֆոնիկ նվագախումբը ունենա տարածք, որը տեխնիկապես չի համապատասխանում իր պահանջներին, 120 հոգի չեն տեղավորվի այստեղ, լավ թող լինի 80 հոգի նվագախումբ չի տեղավորվի այստեղ։ Ինչը չի համապատասխանում պարոն Խզմալյանի տրամաբանությանը, նա դա ուղղակում է որպես էմոցիոնալ զեղում, այսինքն վերջին ելույթի ձելնելով ես հասկացա, որ պարոն Ղազանչյանը, դու ներեցեք ես ու տարախոսքս, պարոն Խզմալյանը համարում է, որ մենք վաղուց արդեն գոհություն չունենք, որ մենք մահացել ենք և մահանում ենք, և պետք է թողնենք, որ մենք մահանանք, թողնենք, և անախրոնիզմ է համարում այն արտահայտությունները, որ թատրոնը մեզ համար տուն է, թատրոնը մեզ համար տաճար է։ Շատ ներեցեք, պարոն Խզմալյան, եթե դուք անախրոնիզմ եք համարում տաճար, տուն ասաց հասկացողությունները, հայերեն լեզվում գոյություն ունի օջախ հասկացողությունը, և դա ընդունված է մեր գրականության մեջ, մեր խոսելակերպի մեջ, երբ մենք ասում ենք արվեստի օջախ, կրթության օջախ, երբ մենք ասում ենք օջախ և հասկանում ենք տուն, ընդհանրապես օջախը շատ մեծ նշանակություն ունի մեզ համար։ Եթե դուք համարում եք, որ տաճար, տուն ասաց հասկացողությունը անախրոնիզմ են, ապա ձեր դրամաբանությունը ձելնելով օջախը նույնպես անախրոնիզմ է, և դասել սա էմոցիոնալ դրսևորմանը, ես անհարիր եմ համարում, այդ դեպքում եթե սա անախրոնիզմ է, ապա ամբողջ ԿԳՍՄ-ն ատավիզմ է, իմ կարծիքով։ Սա պարոն Խզմալյանի պատասխանը, և ամենակարևորը, իմ 40-ամյա ստեղծագործական և մասնագիտական գործունեության ընթացքում ես չեմ տեսել երբևէ, որպեսի մի ոլորտի խնդիրը խառնվի մյուս ոլորտի, դուք ունեք խնդիր երաշտական ոլորտում, ինչու եք դա փորձում լուծել թատերական ոլորտի հաշվին, սա դիլետանտիզմ է, չի կարելի, դրանք տարբեր ոլորտներ են, մեկը մյուսի հետ որևէ կապ չունեցող, երկուսն էլ արվեստ կարող են կոչվել և ընդհանրապես, բայց մեկը մյուսի հաշվին լուծել, սա արդեն ես համարում եմ, այստեղ կա անձնական շահագրգռվածություն։
Շնորհակալություն։ Ինչ վերաբերում է տեսականորեն մեր միավորմանը, ասեմ դες, որ ընդհանուր կա միայն երաժշտական անվանումը երկու թատրոնների անվանման մեջ, երաժշտական բառը, մեր երկու թատրոն բնականաբար, բացի դրանից որևէ այլ եզրեր չկան, հավատացնում եմ ձեզ, երկու տարբեր ձևաչափերի թատրոններ են, երկու տարբեր մտածողության, երկու տարբեր ուղղության, երկու տարբեր խաղացանք ունեցող եւ երկու տարբեր ստեղծագործական մտնոլորտ ունեցող։ Ես չեմ էլ ուզում դրամապանորեն եւ տեսականորեն մտածել ինչ կլինի, կլինի աղետալի մի բան, աղետալի, մենք մի անգամ այն կորցնում ենք բոլորս մեր աշխատանքը, դա միանշանակ, Պարոնյանի երաժշտական պետական կոմեդիայի թատրոնը ընկնում է կատաստրոֆիկ վիճակի մեջ, լուծելու համար այս ահռելի խնդիրը, որինը պատրաստ, իսկ Պարոնյանի թատրոնը պատրաստ չի, ոչ ֆիզիկ, Պարոնյանի թատրոնը պատրաստ չի, ոչ ֆիզիկապես, ոչ հոգեպես ունենալու այս ծանրաբեղմվածությունը, որը հանկարծ փրկվում է դրա գլխին։ Ինչ վերաբերում է մի ժամանակ որ կարել դիսի խոսակցան միավորելու, տարբերությունը հետևյալն է, այո, կար խոսակցան, բայց դուք նկատում եք Նազանի Ղարեբյանի առաջ քաշած առաջարկը, տարբերությունը հետևյալն է, Նազանի Ղարեբյանը, այո, ասում էր միավորենք, բայց միավորենք ոչ թե շենքերով ազատելով շենքերից, այլ միավորեն կառավարումը, շենքը մնում է շենք, թատրոնը մնում է թատրոն, բայց անվանվում է, ասենք, Պարոնյանի անվան թատրոն, որը կառավարվում է մեկ տեղից, տարբերությունը սրանում է, այստեղ չէ, այստեղ մի քիչ առաջ են գնացել ավելի, ասում են շենքը, մեզ վտարում են այստեղից, պայմանականորեն մեզ միավորում են Պարոնյանի թատրոնին, որպեսզի հետո Պարոնյանի թատրոնի ղեկավարության ձեռքերով, որը ստիպված կլինի դա անելու, ով էլ լինի դա կանի, պարզապես կկրճատեն մեզ հերթով, և կասեն հաջողություն ձեզ, կկորի մի ամբողջ միավոր թատրոնի, իսկ սիմֆոնիկ նվագախումբը արդյոք կլինի այստեղ դրանից հետո և երկարատև կլինի, թե չէ, ես խիստ կասկացում եմ, մի երկու տարի մաքսիմում այստեղ մնալուց հետո նրանք կփնտրեն մեկ այլ տարածք իրենց համար, որտեղ սա բացարձակապես չի համապատասխանում այս տեխնիկական պահանջներին։ Ես ակերծ ասած գնահատական կարող եմ տալ, պարզապես ինքը շատ նեղ գհնչի է, ստեղ դրա համար ես չեմ ուզում բարձրաձայնել այդ առաջարկին, որ համաձայնեք մեր այս ասած և ցանկալի տարբերակին, և դեք կունենաք, դուք կունենաք և գումար ներկայացումների համար, և հնարավորություն շրջագայելու համար, և ձեր նախագծերը կֆինանսավորվեն, գիտեք, սա նման է առուծախի, շատ կոպիտ առուծախի, որ ես չեմ էլ ուզում մեկնաբանել, չեմ էլ ուզում իջնել այդ մակարդակի, հասկանում եք, սա այնքան բացահայտ է և այնքան ծիծաղելի է, որ մինչ այժմ թատրոնին որևէ օգնություն չի ցուցաբերվել, բացարձակապես մենք ամեն ինչ արել ենք մեր արտաբյուջեի հաշվին, սկսած ներկայացումներ նորոգելուց, նոր ներկայացում բեմադրելուց, այո, նաև շրջաններ շրջակայելուց, բոլորը արել ենք մեր արտաբյուջեի հաշվին, պետությունից մենք ստանում ենք միայն 4 սուբսիդիա, այսինքն աշխատավարձ, և որոշակի տոկոս էլեկտրաէներգիա և գազի համար, ուրիշ ոչինչ, որոնք շատ չնչին գումար է կազմում, և այս դեպքում մեզ առաջարկել այդ առատության եղջյուրը, այսպես ասած, որ մենք ունենանք սա, կունենանք սա, նմանը կաշարքի,
Կաշառվեք էլի, կաշառվեք, որ մենք առաջ տանենք մեր ծրագիրը, դուք գնացեք այնտեղ, կստանաք էս, ու չենք ստանա, հավատացնում ձեզ, դա սուտ խոսքեր են, ոչինչ չեք ստանալու։ Այնպես որ հավատալ ես ծիծաղելի բաներին, եւ գիտեք սա որ դարն է, որ դարն է։ Խոսում եք անախրոնիզմից, բարեկամս, որ դարում եք ապրում, որ նման առաջարկներ եք անում մեզ, մի ամբողջ թատրոնի, ստեղծագործական կազմով, տեխնիկական կազմով, անդերս մոտավորապես 70 հոգի։ Քայլերը շատ են, քայլերը արդեն մտածված են, ինչ կարելի անել, պարզապես ես չէի ուզենա դրա մասին բարձրաձայնել, որովհետև քայլերը անում են գործողությամբ, ոչ թե խոսքով։ Եթե հիմա ես սկսեմ բացատրել, պատմել ինչ ա լինելու հետո, դա նման կլինի ես ինչ եմ ուզում բեմադրել, բացատրեմ բեմադրությունը, պատմեմ, որից հետո այդ բեմադրությունը տեղի չի ունենա հաստատ, ինչը արվում է դրա մասին չպետք խոսի բարձրաձայն ամենայն դեպս։ Ես ասացի, որ ես մի քանի օրվա ընթացքում տարբեր կարծիքներ փոխվեցին մշակույթի փոխնախարարի կողմից, սկզբից մեզ համար բարելավում էր պայմանները, հետո երբ մենք տեսանք չենք համաձայնվում, արդեն ասվեց, որ մենք մեր օգտակար գործակիցը շատ թույլ է համեմատած պետական սիմֆոնիկ նվագախմբի հետ, չափանիշը որ ես չեմ հասկանում, ինչպես կարելի է երկու տարբեր ոլորտի ներկայացուցիչներ համեմատել օգտակար գործակիցով, միգուցե նրանում է, որ պետական սիմֆոնիկը շատ շրջագայություններ է ունենում, հնարավոր է, հնարավորությունն են, անում են։ Եվ երրորդ կարծիքը, որ անմիջապես փոխվեց, որ մենք մեռած թատրոն ենք, մեր գոյություն չունենք արդեն, և մեռնողին պետք է թողես, որ մեռնի, այս տրամաբանությունը ինձ անմիջապես տարավ բան, մարտի դաշտ, այսինքն, եթե ընկերդ վիրավորված է, և ըստ քեզ, դու մասնակից չես, ըստ քեզ ինքը մեռնում է, ապա քո փախուստը կարող ես արդարացնել դրանով, որ դե ընկերդ մեռնում, մատը մեռնող պետք է մեռնի, ես թող ունեմ փախտեմ։ Այսինքն, այս տրամաբանությունը ինձ անմիջապես տանում է մարտի դաշտ, չգիտեմ, միգուցե սա մեխանիկորեն է տեղի ունենում, սա ու հետո նոր է վերադարձել։ Բայց այս երեք կարծիքները, իրարամերժ կարծիքները կախված են մեր դիրքորոշումից, որ մենք մնացել ենք մեզ, իսկ ինքը սկսում է փոխվել անընդհատ, համարելով մեզ գոյություն չունեցող, համարելով մեզ մահացած, համարելով մեռնող և համարելով մեր արտահայտությունները, որը մենք շատ հաճախանում ենք, պատկերավոր, մետաֆորիկ, պարզ մետաֆորիկ, ասում ենք թատրոնը մեր տունն է, սա մետաֆորիկ արտահայտությունն է, գրեյկացնել այս արտահայտությունը անվանելով այն անախրոնիզմ հարիր չէ պետական գործչին, հատկապես մշակույթի ներկայացուցչին։ Նորից եմ կրկնում, եթե մենք չկանք, մահացել ենք, ԿԳՍՄ-ն վաղուց արդեն դիակ է և գարշահոտում է արդեն։ Թատրոնը շարունակում է բնականոն աշխատանքը, ռիթմով, մենք չենք կանգնեցրել, մենք խաղում ենք ամսական 20-25 ներկայացում, հաճախում են մեզ մոտ 2500-ից 3000 հանդիսատես ամսական, մենք տարեկան մենք մեզ վրա վերցրենք պարտավորություն ունենալ 4 նոր ներկայացում, բայց մենք տարի ու կես համարյա չենք աշխատել, ինչպես բոլոր թատրոնները, պատերազմ, կովիդ և այլն, և այլն։ Մեր այդ տարի ու կեսվ աշխատանքը գնացել է առցանց մեր ներկայացումների ցուցադրումով, որոնք ունեցել են բազմաթիվ դիտումներ, բազմաթիվ։ Ըստ էության գործնականում մենք աշխատել ենք մեկ տարի ու կես, այսինքն ես որպես գլխավոր ռեժիսոր, մեկ տարի ու կես է մեր աշխատանքը, մեկ տարի ու կեսը մենք ունեցել ենք բազմաթիվ գործունեություն, երկու անգամ եղել ենք Արցախում հյուրախաղերով,
շրջագայելենք նաև շրջաններում, չեմ ասում, որ մեր ռիթմը դրանից չի կանգնում, մենք նույնիսկ COVID-ի ժամանակ ունեցինք բացօթյա ներկայացումներ այստեղ մանկական, չի կանգնելու մեր ռիթմը և նորից ենք գնում թատրոնը շարունակելու է իր բնականոն աշխատանքները, առանց ուշադրություն դարձնելու այս լերի վարոններին, որովհետև ունենում և ուզում են փաթաթել մեր վզին, իսկ փաթաթում են այո շատ կոպիտ և կոնկրետ և ճանասիրաբար։